Նոյեմբերի 15-ի լույս 16-ի գիշերը Գեղարքունիքի մարզի ծաղկունք գյուղական համայնքում գայլերը 23 գլուխ ոչխար են հոշոտել։ Ոչխարները բոլորն էլ եղել են ծանրած։ Տերը ծաղկունք գյուղի բնակիչ Արթուր Ղազարյանը վկայեց, որ գիշերը իրենք չեն էլ լսել որևէ աղմուկ, գոնե կկանխեին նման խոշոր չափի վնասը։ Որոշ ոչխարներ դեռ կենթանի էին, սակայն բացակայում էին մարմնի մասեր, իսկ 4 ոչխարներին ընդհանրապես չեն էլ գտել։ Դե քշերը պարկած ենք հելը, տենց շունի լայլը հայաթը, բայց գելերին տենալու շունը փախնում, հայաթիս փախնում ադուս չի, տենց ոչ մեծ են չեն լսացը, հետո մետի միատի բան էլ չելը, մեկ հանի գելի պահայիսի, որտև սաղին էտ 23 հատին վարի տվեք ծեցացա, առավոտը 7-ին էլեր են, որ տենամ անասունները, տենանք ինչ անենք, բերախ ենք ետադաշտ, տեսեր եմ սաղ աղալի մեջ, հայաթի միր սաղ ճարթաց թապացասաղ, խպեր են գելերը։ Ծանրած անասուններ սաղ սենց ունեց վնաս են տվել, էտ է, տրանով էլ ուրի շատ ուստի եվ չկա, իմա ոնչ աշխատանքա, ոչ բանքա, այդ ապրուստ է էտ էր, տրանով ենք իուլա գնաց։ Արթուր Ղազարյանի միակ զբաղմունքը անասնապահությունն է, այժմ երբ ոչխարները հոշոտված են գայլերի կողմից, չգիտի թե ինչով է հոգալու իր ընտանիքի հոգսը, գայլերի հարձակումները անասունների վրա այս տարածաշրջանում հաճախակի են դարձել։ Միջալուց ասեմ, ես շատ դեպքեր են կանխել որսորդները, գյուղում կան որսորդներ, բայց ես դեպքը մեկից տարբերվում եմ մնացածից, օրինակ դիցու գերեք Գեղաբանի դդմաշենի եւ ծաղկունքի սամանի վրա դդմաշենի ոչխարներից 2 հատ խփել են, ըստ երևույթի դրանք նույն գայլերը կլինեն։ Պետական պատկան մարմինները գյուղապետի հավաստմամբ դեպքի մասին արդեն տեղեկացված են եւ հույսեր կան, որ կօգնեն Արթուր Ղազարյանի ընտանիքին։ Որ շատ դժվարությամբ են ապրում, դե տան պայմանները տեսնում եք ինչպիսի պայմաններում են ապրում, շեյքն ինչպիսի պայմաններում է, չնայած ես արդեն գյուղ հարցանը տեղակ պահեցի մարզպետարանի, այնուամենայնիվ 2 շաբթի կլինենք մարզպետի մոտ և չեմ կարծում, որ մենք դրական պատասխան չենք ստեմ այնտեղից, իհարկե գյուղապետարանը որոշ դրամական օգնություն ցույց կտա, բայց գյուղապետարանը մի քիչ նեղված կա, այս պարագայում կաշխատենք, որ բավականի գումարով օգտակար լինենք բնակիչին, որովհետև սա այն բնակիչն է, որ միակ ապրելու պայմանը, միակ գոյատևելու պայմանը ես ոչխարներն են, հակառակ դեպքում չեմ կարծում, որ կարող են գոյատևել, ինչպես միշտ մինչև ես պան են գոյատևել։ Ծաղկունք համայնքը ունի 240 տնտեսություն, հիմնական զբաղմունքը հողագործությունն ու անասնապահությունն են։ Սուրեն Բարսեղյան, Վարան Ոսկանյան, Սևանի STV 1 հեռուստաընկերություն, հատուկ լրաբերի համար։